Բարևձեզ, սիրելի հարգիստներ, այսօր ուրախ եմ դիմավորեմ Հայաստան ժամանած մեր ազգային հրապարակիցներին, ազգային ժողովրդական բևեռի Եվրոպայի համակարգող բարոն Գարիկ Խաչիկյան։ Ճիշտ է, Խաչատրյան, ճիշտ է, Աչատրյան, Խաչատրյան։ այո, Բարևձեզ, այո, բարոն Խաչատրյան, դուք Հայաստան ժամանած եք, վստահ եմ, որ դուք ቱրիզմի համար չեք եկած, այլ եկած եք ազգային գործով։ Դուք ձեր Հայաստան ժամանելու գործը ինչ նպատակ ունի արդյոք աշակցելու այս շարժման, որ ազգային ժողովրդական բևեռն ալ մասնակից է։ բարևձեզ, ես մեկական շնորհակալություն։ Այո, իհարկե, ես որպես զբոսաշրջիկ չեմ եկել Հայաստան։ Ես ընդհանրապես վերջին 11-ից ավելին գալիս եմ Հայաստան շարժման մաս կազմելու և անելու հնարավորինը Հայաստանի այսօր գոյության պայքարին մասնակցելու համար, քանի որ այսօր տրված է Հայաստանի գոյության հարցը։ Ներկա իշխանությունները, հասկանալի է, ես չեմ ուզում այդքան խորանալ դրա վրա, բայց ներկա իշխանությունները տանում են մեր պետության կործանման, պետականության վերացմանը, մենք դա չպետք է թույլ տանք, անկախ նրանից, որտեղ են գտնվում Հայաստանում, թե Սփյուռքում։ Առավել Սփյուռքում գտնվում են մեր հայրենակիցները, ովքեր որ ավելի լավ պատկերացում ունեն, թե ինչ է հայրենիքը մեզ համար, քանի որ մենք միշտ ունենք կարոտը դեպի մեր հայրենիքը, և երբևէ չենք ուզենա լինել այլ ազգերի նման, ովքեր հայրենիք չունեն։ Այդ դեպքում են Սփյուռքում ապրող հայրենակիցները, և մենք պարտավոր ենք ավելի մեծ մասնակցություն ցուցաբերել այս ընդհանուր շարժմանը, համազգային շարժմանը, որպեսզի կարողանանք ընդդիմանալ ռուս-թուրքական պայմանավորվածությանը, որը որ տանում է դեպի Հայաստանի կործանում։ Եվ բնականաբար ես լինելով Եվրոպայում ազգային ժողովրդավարական բևեռի համակարգող, ևս ավելի պարտականություն է տրված ինձ վրա, ավելի մաս կազմելու շարժմանը, քանի որ մեր կառույցը նույնպես մասնակցում է Տավուշն հանուն Հայաստանի շարժմանը, և դա պատահական չէ, չնայած ունենալով վերապահումներ, չնայած նաև մեր հայրենակիցների մտահոգությունն էլ այն է, որ որոշակի կամ մասնակի, այսպես ասեմ, վստահության պակաս կա եկեղեցու և հոգևորականների նկատմամբ, բայց այնուամենայնիվ այդ բոլորը մենք մի կողմ դնելով մասնակից ենք դառնում, որպեսզի կարողանանք հաջողության հասնել։ Հաջողությունը առաջնայինը դա այս իշխանության հեռացումն է, Նիկոլ Փաշինյանի և իր թիմակիցների հեռացումը, քանի որ բոլորիս համար հայտնի է, այս իշխանությունը ամբողջությամբ պատկանում է, ավելի շուտ ավելի ձևակերպում ու ներողություն այսպես տանք, պրոթուրքական և պրոռուսական իշխանություն է, որը որ այսօր Հայաստանի շահերից չի բխում նրանց գործունեությունը քաղաքական։ Պարոն Գարիկ, այստեղ իշխանությունը շատ խորամանկ կարոշչական արշավ է դանում։ Նախ պետք է ասել, որ թե իշխանությունը թույլ է, սակայն իշխանության գարչատության առումով բավական ամուր է, բավական համար է, եւ ասի ամեն են վտանգավորը, որ բավական հստակ, որ մահու գնաց գիտեմ գմղե ոստիկանության այս տեսակ վարմունքը մեկ բան կնշանակե, որ այս իշխանությունը երթալու ոչ մեկ դրամատուրգություն չունի, այսինքն սակայն իր ամենին վտանգավոր կարոշչական մեկ բանը, որ ասի ռուսական շարժումն է, որ իր վրան Հայաստանի ազգային իշխանության վրա կհարցակի, եւ ճշմարտաբար այս կարոշչությունը շատերը, որ ազգային են եւ լավագույն դրամատուրգներով գնաբաստեն նույն բանը գտնելով, ինչ կուզեք ասել, որովհետեւ ասի շատ վտանգավոր թեզմն է, եւ ասեվով մենք Վարշավայից Փաշինյանին ալ, այսինքն գարտարացնենք Ռուսաստանը, գարտարացնենք ամեն մեկ իր ցեւով։ Սկզբից անդրադառնանք ոստիկանությանը։ Այո, ոստիկանությունը այսօր կանաց է ժողովրդի դեմ, ժողովրդի ցանկությամբ, նույնիսկ պետականության դեմ։ Ես չեմ կարող պատկերացնել այն ոստիկանին, թե ինչպես է մտածում։ Մի եղել է խոսակցություն, ես ոստիկանին հարց եմ տվել պարզապես. Ո՞ւմն եք պաշտպանում։ Ոստիկանը պատասխանում է հետևյալը. Մենք պաշտպանում ենք պետությանը։ Հարց եմ տալիս, ո՞ր պետությանը։ Պատասխան չկա։ Այսինքն նրանք պատկերացում երևի անգամ չունեն, որ նրանք պետության մեջ չեն ծառայում մեկ մարդու կամ մեկ մարդու իշխանության։ Եվ ես որպես հայրենակցի կդիմեմ ամբողջ ոստիկանությունում աշխատողները, բոլոր հայրենակիցներին, ստափվեք, խնդրում եմ, ստափվեք, մտածեք, տեսեք, թե դուք ինչ եք անում։ Այնպես չէ, որ եթե մենք կորցրեցինք Հայաստանը, դուք դուրս եք մնալու այդ Հայաստանից։ Ձեր ընտանիքները նույնպես գտնվում են այստեղ։ Եթե դուք այսօր համազգեստ եք կրում և զենք եք կրում կամ ավելի իրավասու եք, այսպես կոչվածի օրենքով զինված
մեր դեմ եք կանգնում և փորձում եք մեզ խանգարել, հա, պաշտպանել Հայաստանը, պաշտպանել երկիրը, դա վաղը այդ ձեր արածի հետևանքը ձեր վրա դուք ինքներդ եք զգալու ձեր ընտանիքում։ Լավ կլինի, որ բոլորը մտածեն այդ մասին։ Իհարկե, դժվար կլինի, շատ շուտ չեն հասկանա մեր հայրենակիցները, ոստիկան հայրենակիցները, թե ինչ են անում։ Եվ դա մի կողմից էլ ես լսել եմ, չեմ կարող հաստատել, բայց լսել եմ, որ ամեն օր նրանք պարգևավճարներ են ստանում, մարդկանց ճնշելու, այս շարժումները խեղդելու և կասեցնելու համար։ Եվ եթե նրանք միայն փողի համար պետք է անեն դա և արդարացնեն, որ իրենց ընտանիքների համար են անում, ապա պետք է իմանան, որ այդ փողը վաղը իրենց համար դառնալու է շատ դաժան, այսպես ասած, պատիժ, պատիժ, որը որ շատ անդառնալի կլինի, եթե մենք հասնենք այդ եզրագծին։ Իսկ ինչ վերաբերում է այդ քարոշչությանը, որ այս շարժումը ռուսական է, այո, ես էլ ամեն օր դա լսում եմ, ամեն մեկից դա լսում եմ, այդ քարոշչամեքենան այդ քարոշչությունը շատ լավ տարածել է մարդկանց մեջ, և մարդիկ, ովքեր որ մաս չեն կազմում նույնիսկ շարժմանը, շատ սուր արձագանքում են դրան, ասելով, որ մենք սխալ ենք անում, այսինքն դուք, մենք, ով մաս է կազմում շարժմանը, որ դուք սխալ եք անում, որ Քոչարյանն է կանգնած դրա հետևում, Քոչարյանի միջոցով կանգնած է Պուտինը դրա հետևում, սա ամբողջական ռուսական շարժումը և այլն։ Դժվար է այդ միանգամից դուրս հանել մարդկանց մեջ, քանի որ դա բացատրության և հնարավորության, այսինքն ավելի շուտ հնարավորության մեդիայի միջոցով պետք է արվի, իհարկե դա հնարավոր չէ Հայաստանում, բայց մենք փորձում ենք մարդկանց հետ խոսելուց բացատրել, որ այդ շարժումը ինչքան մենք գիտենք կապ չունի ոչ Ռուսաստանի հետ, ոչ Քոչարյանի հետ և այլ ուժերի հետ։ Նրանք շատերը հիմնավորում են նրանով, որ տեսեք, թե ովքեր են կանգնած այնտեղ։ Այո, մենք տեսնում ենք, մենք դրա մեջ ենք, մենք տեսնում ենք հանրապետականներին, մենք տեսնում ենք ԲՀԿ-ականներին, մենք տեսնում ենք դաշնակցականներին, իմանալով հանդերձ նրանց, ովքեր լինելը և ում ծառայելը, շատ լավ տեսնում ենք, բայց ինչքան մենք հասկանում ենք, նրանք ոչ թե այնտեղ գտնվում են որևէ ձևով եղանակ ստեղծելու կամ ինչ-որ շարժումը իրենց ուզած ձևով տանելու, այլ փորձում են ներկա գտնվել հետագայի իրենց ապահովագրելու համար հետագայում։ Սա շատ պարզ պետք է լինի բոլորին, քանի որ դա մեր աչքի առաջ է, սա կարծիք չէ, սա իրականություն է։ Եվ նրանք նույնիսկ շատերը ասում են, թե բոլոր մեծամասամբ իրենք ներկա են գտնում, որպեսզի ապահովեն այդ շարժման մարտականակը, բայց դա այդպես չէ։ Մարտականակը նրանք ապահովում են միմիայն իրենց ապահովելու, միմիայն իրենց ցույց տալու համար։ Իսկ թե հետագայում ինչպես կվերաբերվի շարժումը, կամ եթե հասնենք այն հանգրվանին, որ լինի անցումային կառավարություն, անցումային կառավարությունը կորոշի նրանց մասնակցությունը, հետագա մասնակցությունը, կամ անցումային կառավարության մեջ կամ արդեն ընտրությունների։ Միանշանակ համաձայն եմ, ես կգարձեմ, որ ոչ թե ես որտեղ ուզեմ Պևերի ռեկլամանել, սակայն կգարձեմ, որ Պևերը այս երկայլով բարձրավես ինքը շատ համերաշխ եւ հարազատ էր սկիզբներում հետ։ Ես այլ կերպ չէի կարող տեսնել Պևերը, այսինքն ես միայն կտեսնեմ շարժումը, որ անգերս գտնվեցավ, շատերը ուզեին ասել, որ Պևերը բարձրավես իշխանության գծկտի, սակայն այս իր առողջ եւ իր հավասարակշռված կայլով Պևերը պաստեց, որ ինքը ապացուցեց, որ ինքը հայրենասիրական մոտեցում ունի այս հարցին։ Գուզեմ այլ հարցը, որ շատ վտանգավոր է, այլևս շատ հանցարձակ արդեն կգտնվի, առանց ոչ մի գաշկանդումներու, ոչ մի արգելումների, նույնիսկ եթերներով հրապարակավ կգտնվի, որ այնտեղ գտնվողները Ղարաբաղցիներ էին, արդեն հասած ենք մենք խտրականության մաս գագաթնագետին, ինձ օրական հայատներ կստանամ եմ YouTube-ից, որ հունդի բանանին է գազես, ինչ գիտնամ ինչ եղիր, վեց կիլեղիր, կնա երկու երգիրը մի խարնվիր, չեմ գիտեր եթե ձեզի մի դանդուրժյան դուք Հայաստան են կատածեք Եվրոպա, այսիքե մենք գարձես թե ունին Հայաստանի մեջ հոսան, որ կպավարարվի մի են առանց ասպյուրկահայի, առանց արցախահայի, առանց եվրոպայի նեգազի, առանց պարսկահայի, առանց ինտիմատիրների, առանց քաղաքական պաշտպանողներու, այսինքն մենք կարծես թե ունենք խտրականություն, որ ուզե բավարարվի ԳԽԶ-ով։ Ինչ կուզեք ասել ժողովրդին, որտեղ մենք շատ վտանգավոր խտրական հոսանքը մեր վրա գշխե մեր հոգիներուն, ոգին եւ մտքի վրա եւ սանցարձակ առանց ոչ մի հաշվետվության։ Նո, ես մինչ այդ հարցին ասել եմ, ուղղակի ուզում եմ լրացում կատարեմ, որը որ շատ կարեւոր է, ես կարեւոր եմ համ ամեն դեպքում, պարզապես անցած հարցի լրացում որպես
Այս շարժումը ըստ մեզ ու մեր ունեցած տեղեկությունների եւ վերլուծությունների հիման վրա մենք եկել ենք այն եզրակացությանը, որ այս շարժումը հակաթուրանական շարժում է։ Իսկ ինչ է ներառում իր մեջ հակաթուրանական կոչվածը, դա այն է, շատ կարճ ներկայացնեմ, դա Թուրքիայի երազանքն է՝ Թուրանի ստեղծումը։ Եվ Թուրանի ստեղծման կարելի ասել առաջի պայմաններից մեկը Հայաստանը իր մեջ ներառելն է։ Քանի որ Հայաստանը որպես վահան կանգնած է Արևելքի եւ Թուրքիայի միջեւ Արևելյան թուրքական աշխարհին, այս պայծառությամբ Թուրքիան ցկտում է Թուրանի ստեղծմանը, որին դեմ չէ Ռուսաստանը, նույնիսկ գուցե ուրախ է դրա համար։ Եվ եթե մենք այս պահին հաշվի առնենք ռուսական քարոզչամեքենան եւ հաշվի առնենք, որ այստեղ Քոչարյանն է կանգնած կամ Ռուսաստանն է կանգնած, ապա այս դեպքում մենք կաջակցենք Թուրանական շարժման, այսինքն Թուրանի ստեղծման։ Այնպես որ, հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ ուշադրի եղեք սրան, մի այդքան խոսակցություններին լսեք, այլ տեսեք փաստը։ Այն փաստը, թե շարժումը ինչ թեզեր է առաջ տանում, եւ դրանով որոշեք, թե արդյոք սա ռուսական է, թե հակաթուրանական է։ Անցնենք այն հարցին արցախցիների։ Ես դե որպես Արցախի պատերազմի մասնակից, ինձ համար Արցախը նույնն է, ինչ իմ ծննդավայրը, ինձ համար տարբերություն չկա, թե ինչ է նշանակում արցախցի։ Հա, հասկանալի է, արցախցի դա որպես շրջանի, որպես մի մարզի կամ շրջանի ձևակերպում ենք կարող։ Արցախ բառը չեն ուզել օգտագործել, Ղարաբաղցին ավելի իրենց։ Այո, ցավոք սրտի դա էլ կա, մյուս մենք այս վերջի տարիներին հատկապես շատ ենք ունեցել հակասություն մարդկանց հետ, ովքեր ասում են Ղարաբաղցի, մենք ասում ենք չկա Ղարաբաղ, կա Արցախ եւ այլն։ Բայց այդ ձևակերպումը, որ արցախցիները չպետք է մասնակցեն, ինչ է նշանակում չպետք է մասնակցեն, չմոռանանք, հարգելի ժողովուրդ, ազատագրումից հետո Արցախի բնակչությունը ստացել է Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Նրանք կոչվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Եվ բացի դա, միայն փաստաթուղթը չէ, որ պետք է փաստի, հազարամյակներով Արցախը գտնվել է Հայաստանի տարածքի մեջ որպես մի շրջան, որպես մի մարզ, եւ կան եւ այն պատմությունը, որ մենք ունենք Արցախի վերաբերյալ, դա պարզապես ինչպես կարելի է մոռանալ, կամ եթե չգիտեք, կորեն մարդիկ, ովքեր որ չգիտեն, կորեն փորձեն իմանալ։ Իմանալ, նոր լսել այս քարոզչամեքենայի տված նյութը, ինչքանով է դա ճիշտ, ինչքանով չէ, չի կարելի, դա պարզապես չի կարելի նման մոտեցում ցուցաբերել։ Այո։ Այո, ես հասկանում եմ որոշ հայրենակիցների, ովքեր այդ նույնը լսում էին տարիներ առաջ Արցախում ապրող մեր հայրենակիցների, նրանցից, ովքեր որ չէին ցանկանում այսպես կոչված հայաստանցիները Արցախ մտնեին։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է աջակցենք թշնամուն, հա, հաշվաբան ուղղակի մի կողմ տնելով այդ ամենը, աջակցենք Ալիևին ասելով, որ Արցախցին չպետք է այստեղ լինի եւ այլն եւ այլն։ Ժողովուրդ ջան, Արցախը այսօր գրաված է Ադրբեջանի կողմից, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է հետ վերադարձնենք։ Այդ նույն Արցախցին պետք է բնակվի այնտեղ, մենք նույնպես պետք է գնանք նրանց տներում, հյուրասիրվենք եւ այլն։ Հյուրասերը ժողովուրդ են, իբր ջանը սոցիալիստ ճանաչելով ասում եմ։ Դա պետք է, սա համաժողովրդական չէ ասի, բայց ամեն դեպքում ժողովրդի մեջ տարածված երևույթ է, որը որ պետք է կանգնեցվի, պարզապես կանգնեցվի։ Դա չի կարելի նման մոտեցում ունենալ, տարբերակել եւ առանձնացնել, դա անընդունելի է մեզ համար։ Այդ նույնն է, ինչ որ հիմա ես Սպյուրքում եմ ապրում եւ այստեղ գալով ինչ որ մեկը ինձ պետք է ասի Սպյուրքը այ չպետք է խառնվի, չնայած որ ցավոք սրտի այսօրվա իշխանության ճշնարը համար առաջին ճշնամին Սպյուրքն է։ Սպյուրքն է, որը որ իր յենթակայությունից ազդեցության կոտուց դուրս է եւ որևէ կերպ չեն կարող, փորձում են, իմիջիալուց ստիպված են մի քիչ մանրամասնել սրա մասին։ Ուրեմն վերջի տարի-տարիքի ժամանակահատվածում Սպյուրքի հանձնակատարը շրջեց Սպյուրքով մեկ, հատկապես Եվրոպայում, ձևավորելով այնտեղ երիտասարդական միություններ։ Դա արվում էր գերգախտնի, որևէ մեկը տեղյակ չլներ, ինչքան հնարավոր էր։ Նույնիսկ հանդիպումները, որտեղի էր ունենում պաշտոնական այդ երկրների ներկայացուցիչների հետ, նույնպես գերգախտնի էր, չնայած որ մենք երկու անգամ կարողացանք այդ հանդիպումների ներկա գտնվել եւ ասել այն, ինչ պետք էր, մենք ունենք մեր ասելիքը, մենք ասել ենք իրենց եւ խափանել ենք, այսինքն խափանել չէ ասի, բայց այդ պահին, այդ օրվա իրենց ծրագիրը խափանվել է։ Եվ նրանց նպատակն ի՞նչ էր, այսինքն Սպյուրքի ներկայացուցի նպատակն այն էր, որ ստեղծել միավորումներ երիտասարդ դեսպաներ, այսպես կոչված,
որպեսզի իրենք կարողանային երիտասարդությանը հատկապես ազդեցության կոտում պահել։ Եվ որոշ մասով իրենց հաջողվեց դա, բայց դա այնքան փոքր հաջողություն էր, որ չկարողացա Սփյուռքի կարծիքի վրա ազդել եւ չկարողացա Սփյուռքին ենթակայության տակ դնել։ Եվ ցավոք սրտի այստեղ ևս մեկ անգամ պետք է անդրադառնանք ռուս-թուրքական համաձայնությանը, որ վերջին ամենաքիչը 100 տարվա ընթացքում Թուրքիան մեծ գումարներ է ծախսել Ռուսաստանի հետ միասին Սփյուռքին լրացնելու, Սփյուռքին Հայաստանից հեռացնելու համար, բայց չի հաջողվել։ Եվ հիմա առավել ևս կարող եմ ասել, Նիկոլ Փաշինյան, եւ քո իշխանություն կամ իշխանության ներկայացիչներ, դուք անզոր եք, դուք անզոր եք ամեն ինչի մեջ, դուք անզոր եք այս դեպքում ևս, դուք չեք կարող Սփյուռքին լրացնել, դուք երբեք չեք կարող մեզ կտրել մեր հայրենիքից։ Սփյուռքը դա կոչվում է Սփյուռք, բայց մենք հայ ենք եւ Հայաստանը դա մեր տունն է, մեր երկիրն է։ Դուք ժամանակավոր եք, եկաք, բերեցին ավելի ճիշտ ցես, դուք հիմա շուտով հեռանալու եք, բայց հեռանալով չէ վերջի վերջանը, դուք դեռ պատասխան պետք է տաք ձեր գործած մեղքերի համար, սխալների համար։ Այնպես որ Սփյուռքը մնալու է, իսկ դուք չեք լինելու։ Այսպես։ Եվ իսկ արցախցիների վերաբերյալ ես մեկ անգամ վերադառնամ, հարգելի ժողովուրդ, խնդրում եմ, մի տարբերակեք, մի տարբերություն դրեք, չի կարելի, դա անընդունելի է։ Դա մեր ազգակիցն է, մեր արնակիցն է։ Այսինքն դուք խոսում եք Բարոն Զարյան Սինանյանի մասին, ճիշտ է, ինչ կարող ասեցա, որ Բարոն Այո, իհարկե։ Սինանյանը ուզում էր ինքը իր ասարտական, այսինքն կազմակերպություններ հիմնել ու Երևանում, եթե կախնիչը, այսինքն դո պրոֆայլ չէր հայտարարում երևի, մի քիչ տակնված էր բաղում, այսինքն չէր բարձրացնում, որ նկատի չառնեվի։ Դուք այս ցույցերում մասնակից եք երկու երկու վստահ եմ, ինչպես կնայեք երեքվա շարժումը ինչ տեղի ունեցավ։ Այսօր Բաքվի Սերբազանը գոչ ուղեց 56 ժամ ամբողջ Հայաստանի մեջ, այսինքն անշարժացնելու է ծերունին քաղաքական անհատության կարծեմ։ Ինչպես կկնահատեք դուք գետնի վրա եք, ինչպես կնահատեք շարժման տապը։ Ճիշտ ասած, մենք այս վերջի օրերին սպասում ենք վերջնական գործողության, այսինքն գործողության, որը պետք է որոշիչ լինի, սկիզբը կամ տնելով կամ վերջնական, դա դեռ ցույց կտա 96 ժամ լրանալուց հետո։ Բայց այն երեկվա հայտարարածը, հա, շարժման ընդունելի է մեր կողմից, մենք մասնակից ենք լինելու, եւ ես կոչ կանեմ բոլորին մասնակից լինել։ Չնայած որ այստեղ ես մեկ անգամ խանգարում եմ մեկ անգամանք, ես ընդհանրապես մեկ ժամ առաջ զանգ ստացա, հա, դուք էլ ձեր տեմքը բացեցիք, դուք էլ գնացիք դեպի Քոչարյանը, հեսա Քոչարյանն է գալու եւ այլն։ Այս ցավալի երևույթը դժվար է։ Բայց զաղելի է, դժվար է, որ ուղղակի մանկական է, որովհետեւ իհարկե մանկական է այնքանով, որ մարդիկ տեղյակ չեն, անտեղյակ են եւ մյուս կողմից ճնշում ազդեցությունը, հա, ռուսական քարոզչամեքենայի շատ ուժեղ է։ Եվ իհարկե մենք գիտենք, դեռ գործում է համակարգի ճյուղեր տարբերություններով, մարդկանց չհաշված արդեն մեդիան, որ իրենց ցերքին է, իր ազդեցությունը թողնում է։ Բայց երբ բացատրեցի այդ մարդուն, որ եղբայր, պետք չէ այդպես խոսել առանց իմանալու, ցանկալի կլինի նախ հարցնել ինչու ենք մենք այնտեղ, ինչ պատճառներով եւ ինչ հիմքերով, դրանից հետո միայն կարծիքը հայտնի։ Եվ երբ բացատրեցի շատ կարճ, մի 5-10 րոպե ընթացքում, թե որոնք են հիմքերը եւ ինչ հիմքերի եւ ինչ վերլուծությունների հիման վրա ենք մենք գտնվում այնտեղ, ասեց, հա, դժվար է հասկանալը։ Այսինքն, եթե դժվար է, դա չի նշանակում անհնար է։ Ցանկալի կլինի, որ մինչեւ փնովելը, մինչեւ պիտակավորելը հարցեր տալ, ինչու եք այնտեղ, ճիշտ է, փորձեն լսել, դրանից հետո միայն եզրակացության կա։ Եվ երեք շարժման հայտարարությունը հիմնականում կայանում էր նրանում, որ պետք է բոլորը մասնակցեն ժողովրդական ճնշման միջոցով հեռացնեն իշխանությունը, քանի որ ցանկալի չէ սուր զարգացումները, մենք որևէ մեկի նպատակը չէ բախումների գնալը։ Բախումները դա իշխանության կողմից կարող են լինել, սադրանքներ եւ այլն։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ Սրբազանը դա կարողանում է կանխել նախորոք եւ զգուշացնելով եւ տեսնելով, եւ դա կանխվում է, եւ ճիշտ կլներ, որ մինչև վերջ այդ սադրանքները հնարավորինս կանխվեին, քանի որ չեմ կարծում, թե սովորական ժողովուրդը ցանկությունը բախման գնալու, եթե այդ բախումը առաջ-առաջանա հատուկ ծառայությունների աշխատակիցների կողմից ծտված, իհարկե։ Եվ դա կարևորում եմ նաև պահանջը,
Ընդունում ենք եւ աջակցում ենք այդ պահանջին 96 օրվա ներկայգտնվելու եւ իհարկե այդ պահանջը դա իշխանության հերացումն է։ Ամեն դեպքում կարևորում ենք։ Պարոն Գալիկ, ինչպես կգնահատեք, մի քանի օր առաջ պատկած զրպարտանը օգտագործեց, այսպես կարծես թե ոչ խոարգված, բայց ոչ այդքան հստակ ուղերձը, ասա որ շատ ուժերուն, որ գսեիք, որ իմ գողքիս էիք, ժամանակն է, որ այլևս հստակ դիրքորոշում ուրեք, գողքցեր, ծեր գծված կգուզեմ հստակ։ Վստահ եմ, որ ասկերան ժողովրդական բևեր, ինչ էլ ուղեր, որտև միակ ուժը, որ բոլոր իր հայտարարված, բոլոր իր բանով, կարծեմ երկու ուժ, կարծեմ դաշնակցություն եւ ասկերան ժողովրդական բևեր, այդ երկու ուժերն են, որ հստակ կապված են աս շարժման հետ, հայտարարված իրենց մեդիայով, իրենց հայտարարություններով, իրենց ղեկավարներով։ Այդ գոչը, որոնք ուղեց այս Տերևուտին, հայհամացան է, չէ՞, որ կարծեմ միայն դաշնակցությունը եւ բևերն է, որ հստակ այդ շարժման մեջ են։ Ես ասեմ իրենց։ Այո, իհարկե։ Իհարկե, ազգային ժողովրդական բևերը առաջին օրվանից համարյա ներկայ է գտնվել եւ մինչեւ այժմ, մինչեւ վերջ ներկայ է գտնվելու։ Այո, դաշնակցությունը գտնվել, բայց իմ կարծիքով այստեղ սրբազանի խոսքն ուղղված է ավելի ուրիշ ուղղության, ավելի խորքային իմաստով։ Քանի որ որևէ կարիք չկար ԱԺԲ-ին ուղղել ինչ-որ խոսք, երբ ԱԺԲ-ն իր դեմ կանգնած է կամ դաշնակցությանը, կամ ևս մի երկու կառույցների ներկայացուցիչների, թեկուզ քիչ քանակով, բայց այնտեղ են գտնվում։ Դա ես ավելի շուտ կընդունեմ որպես զգուշացում։ Զգուշացում այն քաղաքական միավորների, ովքեր որ ներկա չեն, որպեսզի հետագայում չփորձեն առաջ գալ եւ ասեն, հա, դե մենք էլ համաձայն ենք, մենք ցույց ենք եւ այլն։ Սրբազանի խոսքը նրանում էր կայանում, որ եթե դուք մեզ հետ համաձայն եք, ապա այստեղ ցույց տվեք ձեր ներկայությունը։ Եթե ձեր ներկայությունը ցույց չեք տալիս, դա նշանակում է մեզ հետ մեզ կողմ չեք, մեզ ներդեմ եք գործում։ Սա ես այսպես կարող եմ մեկնաբանել։ Ուզեմ մի քիչ դժվար հարցում հարցնել, իհարկե մենք կուշակ չենք, մարդոս մտածությունը չենք գնալ, ավետարանը գսեմ, որ մի փորձեք գնել ու մարդոս մտածությունները, սակայն արդյոք բարոն Վարդան Ուղասյանին գոչը ես անսնաբես տեսա, որ հնարավոր է սիտակարտ լինի, եւ չնես ասի իր աշխատական դրամբանական մոդելություն, որ պակաց սրբազան հայդրալը, որ նախկին նախագահներ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան հերացեք, մեզ հետ կապ չունի։ Ես ասի իր աշխատ գերագամ մը եւ ոյ մեկ անց որ գուզե համախմբել, չի նա այսպես խոս խոսի, որ չէ մեր կողմի կակ, այսինքն գարձես թե ասիգա թագարտ մներ, որ ներքին բայց տեսնելու, այսինքն պիտի ընդունին կորսական այս ուժերում մեդիան շարժման գողքին է եւ ունին իր համագերներ, այսինքն ինչ կնշանակե, որ գերագամ մը եւ ես որ ժողովրդի չէ մեզ հետ չեք կնար լինել։ Ինչպես կգնահատեք։ Բայց նախ ես ընդհանրապես Վարդան Ուկասյանը չեմ նշում, չեմ կարող մեկնաբանել եւ ցանկությունը չունեմ մեկնաբանելու, ճիշտ ասած, ազնվորեն ասած, իսկ ինչ վերաբերում է Սերժ Սարգսյան եւ Ռոբերտ Քոչարյանին ուղղված այդ հերու մնալու կոչը, դա եղել է ԱԺԲ-ի կողմից եւ ոչ Սրբազանի։ Դա ազգային ժողովրդավարական բևեռն է հայտարարել, որ հերու մնացեք, մի խանգարեք մեզ։ Այսինքն խոսքը վերաբերում է ոչ թե նրանց քաղաքական կառույցների, այլ անհատների, որպես նախկին նախագահների, որոնց ներկայությունը շատ վատ ազդեցություն կունենա ժողովրդի մոտ եւ աշխարհման վրա։ Խոսքը վերաբերում է անձամբ իրենց, իսկ ինչ վերաբերում է իրենց կառույցներին, մենք շատ լավ նույնպես նույնիսկ մեկ անգամ ալ շեշտեմ, որ եւ հանրապետականները, եւ ԲՀԿ-ականները, եւ մնացած կառույցների ներկայացուցիչները գտնվում են, եղել են եւ գտնվում են հիմա այս պահին նույնպես գտնվում են շարժման մեջ։ Այնպես որ պետք չէ դա ընդունել որպես կուսակցության հերացում կամ պարակտում, այլ պարզապես այդ մարդիկ իրենց ցույց տալով տարիների ընթացքում անընդունելի են եւ նրանք իրոք պետք է հեռու մնան, պետք է հեռու մնան, որտեղ բավարար, մենք արդեն բավարար տեսել ենք նրանց, լսել ենք նրանց, չենք ուզում էլ պարզապես եւ ժողովրդը, փոքր ժողովրդի մասն են, չենք ուզում եւ իհարկե տեղին է, որ պետք է նրանք անհատապես հեռու մնան։ Իսկ վերջին գոչը, որ ղազի արդյոք այդի ֆիզիբլ իրակորձելի է, որ ընդդիմության պատգամավորները իրենց մատատները վարձը դնեն, որտեղ այդի ագարձես թե պարտավոր ծրպազային այդ մեկը չստացվեց, կարձես այդ դրամանության չեն, այդ մտորդի մեջ չեն կարձես։ Ներողություն, իր որ ընդդիմության մասին է խոսքը։ Խորտրական ընդդիմության գոչ ուղղաձե, որ իրենք մանդատները վարդ դնեն եւ ավելի գժրական քայլեր են։ Եւ կարծեմ 10-ին 11-ին նիսմը կումարվի եւ բանչվի գարավարության հրաժարում, արդյոք ադրու մեջ կտեսնեք ընթացք, ինչպես կտեսնեք, այսինքն ադրու ձեր անգալիկները, որ կենանի հաջողելու հույսեր կան։
Ես պատահական այդ հարցը չտվեցի, իհարկե հասկանում եմ, որ խոսքը այդ անդիմության մասին է, բայց ինչու եմ հարցում, որ անդիմության, քանի որ Հայաստանում անդիմություն գոյություն չունի նախ։ Ինչ անդիմության մասին է խոսքը, ես պարզապես չեմ կարողանում դա հասկանալ, իրոք չեմ կարողանում հասկանալ իմանալով եւ տեսնելով հանդերձ։ Չկա անդիմություն։ Իսկ որևէ ակնկալիք նման շակերտավոր անդիմությունից ես չունեմ կնոջ։ Այսօր թեզի տաշտ ազատ ցկածեմ, որտեղ ես ընդհանրապես բոլոր հարցումները հարցված են, ամենամարի հարցումները ճշմարիտ սահմանափակ են, որտեղ արդեն ամեն ինչի մասին մի քանի 100 անգամ հարցված եւ խոսված է։ Սակայն գուզեմ թեզի տաշտը բաց թողել, դուք եկած եք ողջունեմ հավասիկ ասկայեմ, որ եվրոմաներու հանգիստ թողած եկած է Հայաստան, այսինքն եւ աշխատության հատկանալ, ապա ողջ են, այսինքն ամեն վարգան գտնա ամեն ինչ պատահին։ Ցույցերը այդքանալ ինչպես կսեն տրախտային վիճակ չունեն։ Ինչ գուզեք ասել Հայաստանի սպիրկի ման սպիրկի նեգացեք Արցախ հայերուն բոլորին ինչ գուզեք ասել, խնդրեմ հրամեցեք։ Նախ ես մի փոքր հետ գնամ տարիներով, սկսած 2010 թվականից ես մասնակից եմ այս գործընթացներին, սկսած Սարդարապատ շարժումից, նախախորհրդարան, հիմնադիր խորհրդարան, Սասնոց ծրեր, ազգային ժողովրդավարական բևեր եւ դրա հետ համատեղ մինչեւ բևերի ձևավորումը մենք ունենք նաեւ Սպյուրքում հայկական վերածնունդ Սպյուրքյան կառույցը, որի Բելգիայի մասնաճյուղի ղեկավարն եմ ես մինչեւ օրս, որը ձևավորվել է 2013 թվականին եւ ճակատ առ ճակատ կանգնել է համակարգի դեմ։ Մենք ունենք ցավալուն գործունեություն Սպյուրքում եւ ոչ միայն Սպյուրքում, մենք միշտ ներկայ ենք եղել Հայաստանում։ Եվ ինչի՞ համ արեմ սա ասում, որտեղ մենք տեսել ենք բոլոր տեսակի բռնաճնշումները համակարգի հնարավոր միջոցներով, բոլոր միջոցները օգտագործել են մեր դեմ, բայց մեզ չեն կարողացել կանգնեցնել, մեզ չեն կարողացել վախեցնել։ Ինչի՞ սա նրա համար եմ ասում, որպեսի մեր հայրենակիցների ուղեմ կոչս՝ մի վախեցեք, վախենալու բան չկա, ինչքան վախենակ, այնքան ավելի շատ կվախեցնեն։ Եթե մեկ անգամ չվախենաք, ձեզ մոտիկ չեն գա։ Պարզապես մասնակից դարձեք, քանի որ սա բոլորիս հայրենիքն է, բոլորիս երկիրն է։ Երբ որ մենք գալիս ենք այստեղ, ուրախանում ենք այս բնությամբ, ջրերով, ժողովրդով եւ մնացածով, դա մերն է, դա իրենցը չի։ Նրանք ուզում են իրենցը պահել, բայց դա մերն է, մենք պետք է տերը լինենք դրա։ Եվ վախենալով մենք հաստատ թույլ կտանք նրանց տալ դա, բայց մենք դա թույլ չենք տա։ Ըստ իս բոլորը պետք է մտածեն այս մասին եւ մասնակից դառնան հայրենաթերկությանը եւ հայրենատիրությանը։ Եվ չգիտեմ ինչքան կարելի ասել նույն բանը, այո, շատ ինչպես որ ասեցիր, արդեն ասվել է, միշտ էլ ասվել է, ամեն ինչ ասվել է, ասելու համարյա բան չկա, լսելու էլ արդեն դժվար է լսելն էլ։ Բայց Ժողովուրդ ջան, վերջի վերջո պետք է մենք հասկանանք, որ մեր տունը մեզ է պատկանում։ Սպյուրքի ցանկացած հայրենակից երբ տուն է վերադառնում, այսօր ցավոք սրտի օդանավակայանում նրա մուտքը իր սեփական տուն որոշում է օտարը։ Ինչպես կարելի է օտարը, ինչու պետք է օտարը որոշի, թե ես տուն պետք է մտնեմ, թե չպետք է մտնեմ, կարող եմ մտնել կամ չեմ կարող մտնել, կամ մտնելուց հետո այսպես կոչված հատուկ ծառայությունները նրանք են ուշադիր են քո ամեն մի քայլին, թե դու ինչ ես անում, արդյոք սա նորմալ է։ Իհարկե նորմալ չէ։ Եվ մենք պետք է հասկանանք, որ եթե մենք ուզում ենք պետություն դառնանք, այդ պետությունը հենց այդպես մեզ չի նվիրվի ոչ մեկի կողմից, եթե մենք ինքներս չցանկանանք։ Եթե մենք տուն ենք կառուցում, ապա պետք է տանջվենք, սկսած հիմքից, ամենակարևորը հիմքից։ Հիմքը պետք է ամուր լինի, որ պատը ամուր մնա ցանկացած աղետի դեմ, աղետները լինելու են։ Մենք շատ լավ գիտենք, որ լինել է սա աղետը, նկատի ունեմ եւ բնական եւ քաղաքական աղետները, որոնք որ ավելի հզոր են, անտեսանելի են, կոնե տեսանելի աղետների դեմ կարող ենք ինչ որ ձեւ գտնել առնել, բայց քաղաքական աղետների դեմ առնելու համար մենք պետք է ունենանք իրական իշխանություն, իսկ իրական իշխանությունը դա մեր մեջից սնված, մեր մեջ սնված եւ մեծացած մարդիկ պետք է լինեն, այն մարդիկ, ովքեր որ դուրս են դրանից, այն մարդիկ, ովքեր որ անցել են հատուկ ծառայ ուրիշ երկրների հատուկ ծառայությունների դպրոցներ, նրանք մեզ երբեք իշխանություն չեն տալու, նրանք կտարնան պատուհաս, ինչպես ունեցել ենք այս վերջին 30 տարվա ընթացքում։ Բոլորս պետք է մտածենք այս մասին, դրանք մի կողմ ասածները, լսածները, պարզապես մտածենք,
Ինչքանով ենք ճշտվում մեր հողի նկատմամբ, մեր երկրի նկատմամբ, մեր տան նկատմամբ, երբ որ ամեն մեկը կունենա իր պատասխանը, այդ դեպքում այդպես էլ թողարվի։ Բարոն Գալիք Խաչատրյան, նախքան շնորհակալություն հայտնելը, ուզեմ ասել, որ շնորհակալ եմ, որ տարածեցիք։ Ես ձեզ հետ առաջին հարցազրույցը ուղղացեմ ասկերային ժողովրդական բյուրոյի ստուդիայում, ասի ալիքուս վրա եք, եւ ուզեմ ասել, որ իմ եւ ձեզ, ես ձեզ կնկատեմ քաղաքական եղբայր եւ ընկեր, մանավանդ որ մեզ միացնող ամենամեծ քաղաքախոսությունը եւ արտաբերությունը, որը ազգային ինքնիշխանության վերադարձը, չիգա ոյը մեկ արտաբերություն ավելի բարձր կան ազգային ինքնիշխանություն եւ ազգային արտաբերությունը, ուրեմն ես ձեզի կհամարեմ քաղաքական ընկեր եւ շնորհակալություն գայտնեմ, որ տարածեցիք միասնապար դեպի ազատ անկախ ինքնիշխան եւ հզոր Հայաստան։ Շնորհակալություն ձեզ։ Նույնպես շնորհակալություն եմ հայտնում հարգելի Պետր, եւ իհարկե շնորհակալություն հայտնում եմ ոչ միայն հարցազրույցի այս ձեր հաղորդման համար, որ դուք փորձում եք մարդկանց հասցնել իրականությունը, հասցնել ճշմարտությունը, հասցնել մեր խոսքը, որը որ այսօր արգելվածվում ու փակված է Հայաստանում, ամեն դեպքում շրջափակված է, մեդիա շրջափակման մասին է խոսքը, եւ դա ջանքեր է պետք եւ ժամանակ է տրամադրում, դա ոչ թե միայն ծեր համար է, այլ բոլորիս համար է, եւ մեծ շնորհակալություն դրա համար, եւ իհարկե մեր գաղափարը բոլորիս պետք է մեկ լինի՝ ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան, եւ ոչ միայն դա ինձ համար երազանք է, տարածաշրջանային կորձոն, ապա դրանից հետո համաշխարհային կորձոն դառնալու երևույթը Հայաստանը որպես։ Շնորհակալություն եմ ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Մեզ հետ էր Բարոն Գարիկ Խաչատրյան, ազգային ժողովրդական բևեռի Եվրոպայի համագարկող և Հայաստանի ինքնիշխանության ճաղագիրներն ազգայիններն։ Շնորհակալություն ձեզ, Բարոն Գարիկ։ Շնորհակալություն, հաջողություն Շնորհակալություն։ ամարտ։ Հաջողություն։